18-ամյա երիտասարդը սպանություն կատարելուց հետո կպչուն ժապավենով կապել է կնոջ ձեռքերը, ոտքերը եւ բերանը, մեքենայով նրան տեղափոխել Փարաքարի գերեզմանատանը մոտ գտնվող չշահագործվող քարի արտադրամաս։ Դին գցել է ձորակը, քարերով ծածկել, ապա վերցրել կնոջ բջային հեռախոսն ու նրա ավտոմեքենայով հեռացել վայրից։ Հունիսի 20-ին ընկերոջ միջոցով վաճառել է հեռախոսը, դրա դիմաց ստացել 200,000 դրամ, իսկ ավտոմեքենան շահագործել իր կարիքների համար։ Դժվար է հավատալ, որ երիտասարդն այս սարսափելի սցենարը կառուցել է ընդամենը կնոջ բջային հեռախոսը հափշտակելու կամ էլ ավտոմեքենան շահագործելու համար։ Բայց ամեն ինչ դեռ արժևում է, քանի որ նախաքննության ընթացքում դեպքի վերաբերյալ մի շարք վարկածներ դեռ մնացել են չպարզված։ Սպանված կնոջ լին իրավապահները հայտնաբերել են քարերի տակից կպչուն ժապավենով փաթաթված վիճակում, իսկ այս դաժան սպանության հեղինակը 18-ամյա մի երիտասարդ էր։ Հունիսի 20-ին քաղաքացուց հաղորդում է ստացվել, որ հունիսի 18-ին ժամը 19:00-ին իր 42-ամյա քույրը դուրս է եկել Կոտայքի մարզի Պտղնի գյուղի իրենց տանից և չի վերադարձել։ Քրեական վարույթ է նախաձեռնվել սպանության հոդվածով։ Նախաքննության ընթացքում կատարվել են մի շարք վարույթային և քնչական գործողություններ, այդ թվում 42-ամյա կնոջ հեռախոսի տեղայնացման, ինչպես նաև նրա ավտոմեքենան հայտնաբերելու ուղղությամբ։ Հաջորդ օրը պարզվել է, որ 42-ամյա կնոջը կյանքից զրկել է 18-ամյա մի երիտասարդ։ Ոստիկանության Կոտայքի բաժնից տեղեկություններ են ստացվել այն մասին, որ ձեռնարկված օպերատիվ միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Նվարդնալ Չնջանին կյանքից զրկել է Գ. Գարեգինյանը։ Ինչի շուրջ կապված, վերջինս ձերբակալվել և ներկայացվել է ոստիկանության Կոտեքի բաժին, այնուհետև Աբովյանի քնչական բաժին։ Ավելի ուշ պարզվել է, որ հանցան կատարած անձը զբաղվել է մարտեր առանց կանոնների սպորտաձևով և ներկայացրել է Հայաստանը մի շարք մրցույթներում, իսկ սպանված կինը հանդիսացել է ՈՄԱ կազմակերպության անդամ։ Իրավապահներին հանցան կատարած անձը ներկայացրել է, թե իբր սպանությունը կատարել է հնարքի ցուցադրման ժամանակ։ Գ. Գարեգինյանը, որպես ձերբակալված, տրված իր ցուցում ունքում հայտնել է, որ Նվարդնալ Չջանի հետ նախկինում ծանոթ են եղել և դեպքի օրը սպորտային հնարք կատարելու ժամանակ խեղդամահ է արել վերջինիս, որից հետո վերջինիս դին թաքցրել է Փարաքյար համայնքում գտնվող գերեզմանատան հարակից տարածքում արկա չշահագործվող քարի հանքի շրջակայքում։ Թեև հանցան կատարած անձի ցուցմունքի ֆոնին տեղի ունեցած հաջորդող իրադարձությունները վկայում են, որ այս գործի նախաքննության ընթացքում կբացահայտվեն մի շարք նոր հանգամանքներ, իսկ ներկա փաստական հանգամանքների համաձայն 18-ամյա երիտասարդը կնոջը սպանելուց հետո վաճառել է վերջինիս բջային հեռախոսը։ Որպես ձերբակալված, վերջինիս ցուցմունքը տեղում ստուգելու գործողության ընթացքում հայտնաբերվել է Նվարդնալ Չաջանի դին, վերջինիս կողմից մատնանշած վայրում, ձեռքերը, ոտքերը և բերանի հատվածում կպչուն ժապավենով փաթաթված վիճակում։ Այնուհետև դեպքի հանգամանքների մի շարք հանգամանքներ պարզելու նպատակով նշանակվել են մի շարք փորձաքննություններ, այդ թվում դատաբժշկական փորձաքննություն։ Նախաքննության ընթացքում ստացված տեղեկություններն իրացնելիս պարզվել է, որ Գ. Գարեգինյանը Նալ Չաջանի բջային հեռախոսը վաճառել է 200,000 դրամով, իսկ մեքենան շահագործել է իր կարիքների համար շուրջ 2 օր։ Կատարված հանցանքի համար միջնորդություն է ներկայացվել Կոտայքի մարզի դատախազություն Գ. Գարեգինյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու մասին, որը բավարարվել է և որոշում է կայացվել Գ. Գարեգինյանի նկատմամբ քրեական օրենսգրքի 155 հոդվածի 2-րդ մասի 10-րդ կետով քրեական հետապնդում հարուցելու մասին, վերջինիս նկատմամբ որպես խափան միջոց է կիրառվել կալանավորումը 2 ամիս ժամկետով։ Նախաքննությունը շարունակվում է դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։